58-ամյա հովտաշացի Սպարտակն ասում է ծնվածորից հող է մշակում։ Նման բերք 40 տարի վաղուց չի տեսել։ Բերքից չի դժգոհում, սակայն գինն է ցածր։ Գյուղացուն մնում է բտակի բուլիոնը բալես։ Վարկերն ու վարձերը որ հանենք, գյուղացուն չնչին եկամուտ է մնում, ասում է զրուցակիցս։ Մեծ մերո ածփող։ Նիզամի գյուղի բնակիչ հալությունը այլ բան է ասում, եթե գյուղացին խելացի աշխատի, եկամուտ հաստատ կունենա։ Գյուղատնտեսական շուկայի բացման առաջին օրվանից նա Կասյան փողոցի այս հատվածում առևտուր է անում։ Շատ գոհ եմ։ Պամդուր 250 դրամ։ Այսինքն, բիրիկի ծեժա, բիրիկ էսուր, մալացիամ 300 դրամ է, մենք տասենք 250 դրամ, իտո բողոքում են, ու շատերն են դժգոհում։ Չէ, չէ, ճիշտ է, ինքը շատ նորմալ տալիս եմ։ Ծեժան է 250 դրամ։ Հա, ես Կոմիտասի շուկայ, մի րոպե, ես Կոմիտասի շուկայից պամիդոր եմ, պանիր եմ առել, ուզում էի պամիդոր առնեմ 400 դրամ։ Միրգն ու բանջարեղենն այս տարի էժան են, գյուղացիները փաստերով են խոսում, ծիրանը, բալը, կերասը, խնձորը, բիբարը, սմբուկը գրեթե կրկնակի էժանացել են։ Մոտ 200 դրամի չափով ավելի էժան է, քան անցյալ տարի, անցյալ տարի շատ թանկ էր, որ նույնիսկ մարդը չէին կարողանում գնել։ Բոլորի գինը ցածր այս տարի։ Համեմատած էժան է այս տարի միրգը։ Սակայն գնանկումը ոչ բոլորն են նկատում, գնորդներ կան, որ ինչքան էլ էժան լինի, միևնույնն է դժգոհում են։ Այդտենց արտակարգ էժանություն չկա։ Ընդդիմտի ձրի տան բաց։ Շատ վատ է, շատ վատ։ Ոչ էլ էժանացնում են, իրաց թվում է, որ էժանա գալիս է այստեղ, բայց լոբին անցած տարի 500 դրամ էր, այս տարի 200 դրամ է։ Բա բադրջան ի՞նչ կան, անցած տարի հատով ենք այդ ժամանակ ծախում, իսկ հիմա հատը։ Հա, ժողովուրդ, մենակ գներից եք բողոքում, բա չեք ասում պարադանյութը, բուժանյութը, տոմ մնացածը, բաները, հեչ դրա մասին ոչ ոք չի խոսում։ Բա արևիտակի չարչարանքը 100 դրամ աղի չեք առնում, առեք էժան է, աղի չեք առնում, մնացրա դաշտը փչանում է։ Գյուղացիները կարծում են, որ էժանացմանը նպաստում է նաև գյուղատնտեսական շուկան, պարզ հաշվարկով ներկայացնում են իրենց օգուտը։ Առևտրականը մեզից առնում է լոբի, նախ մի 5 կիլո գցում է մեշոքից, երկրորդը գումարի վերջի պոչը պարտադիր պետք է կտրի, այսինքն եթե 45-6000-ը 45000-ը տալու է, ըտից ու էժան, այսինքն ես էսի պետք է տայի այսօր 100 դրամով, կտամ 100 դրամով պետք է տայի, որ ըստից առներ, ծախում ենք 150 դրամ, այն պոչն էլ է մեզի մնում, քաշն էլ է մեզի մնում։ Ամենակարևորը վաճառասեղանի, կայանատեղի և կշերքի համար փող չենք տալիս, շարունակում է հարևանությամբ իրապրանքը վաճառող գյուղացին, նա առաջարկում է նման մի քանի շուկա ևս բացել։ Քչություն անում է ստեղը։ Ազնիվ Կարապետյան, Միլենա Պողոսովա, ԺԱՄԸ լրատվական։